Եթե Երևանում գրանցվի 9 բալ ուժգնությամբ երկրաշարժ, մայրաքաղաքի շենքերի 80%-ը կփլուզվի, պնդում է տեխնիկական գիտությունների դոկտոր Միքայել Մելքումյանը։ Մասնագետն ընդգծում է, այսօր շենքերը կառուցելիս սեսմակայունությունը հաշվի չեն առնում։ Դրա պատճառով է նաև, որ վերջին տարիներին երևանցիները զգում են նույնիսկ ամենաթույլ ցնցումները։ Կազմակերպություններից մեկը հրավիրեց, ասեցի, ուզում եք հետարկրության համար բարձրանանք ձեր շենքը, ու ես ձեզ ցույց տամ, ինչքան ճաքեր կան այս շենքում։ Եվ այդ շինարարը ասում է, պետք չի պրոֆեսոր, այդ մենք ենք կառուցել, գիտենք, որ շենքը ամբողջովին ճաքած է։ Չպիտի զգայինք թեթև ցնցումները։ Այնինչ Երևանը իրականում ապրում է անտեսանելի արհավիրքի վտանգի ներքո։ Եվ այդ արհավիրքը հնարավոր երկրաշարժի հետևանքն է։ Որպես մայրաքաղաքի սեյսմիկ անվտանգության երաշխավոր ակադեմիկոս Միքայել Մելքումյանը առաջարկում է բացառիկ մի մեխանիզմ, որով արդեն իսկ հետաքրքրված են ոչ միայն հարևան երկրներում, այլև հեռավոր Ճապոնիայում։ Սրանք բաղկացած են 14 ռետինի շերտից, այս կառուցվածքը թույլ է տալիս, որպեսզի յուրաքանչյուր սեյսմամեկուսիչ կրի մեծ վերտիկալ բեր, դա շենքի քաշնը, բայց հորիզոնական ուղությամբ ինքը շատ ճկուն է, դեֆորմացիան ինքն է ստանում, բայց իր վրա դրված շենքը մնում է չդեֆորմացված։ Պրոֆեսորի խոսքով նման մեխանիզմների տեղադրումը չի ավելացնի շենքերի ինքնարժեքը։ Երևանի քաղաքապետի թեկնածու Անետ Հանդիլյանի կարծիքով առաջինը պետք է սկսել հենց վթարային շենքերն ամրացնելուց։ Այստեղ կարևորը որոշումն է, որ մենք ուզում ենք Երևանի շենքերը այդ վտանգից ազատել։ Իսկ այս վտանգը ինքը կներեք, բայց օդում կախված լուր չէ, այլ իրատեսական վտանգ։ Մասնագետները կան մեխանիզմները ստուգված են ու վստահելի մնում է միայն Երևանի սեյսմիկ անվտանգության հարցը բերել առաջին պլան։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։